Հարգելի բարեկամ, այս տեսանյութը մաքսիմալ տարածեք։ Խնդրում ենք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։ Armenia Air News-ը ձեզ ներկայացնում է մամուլի ամենաուշագրավը։ Շնորհակալ ենք։ Բարության և չարության մասին պատկերացումներն այնքան են փոխվել ժողովրդից ժողովուրդ, դարից դար, որ հաճախ ուղակի հակասել են մեկը մյուսին, ասել է Engels-ը։ Եվ այսօր ըստ Քոչարյանի մարտի 1-ի իրականությունը բարության դրսևորում էր։ Բարության դրսևորում էր Սերժ Սարգսյանի կողմից 800 հեկտար հող նվիրելը հարևանին, չէ որ անգամ աստվածաշունչն է քարոզում կամենալ, նվիրել, տալ։ Այդպես Սերժա Քոչարյանականների խաչակիր առաքյալները կրելով իրենց խաչը նվիրել են Հայաստանի ոչ բերի հողերը կարիքավորներին, Արմավիրի մարզը մի հիվանդ դժվար կացության մեջ գտնվող գեներալի, Կոտայքի մարզը մի հոգևորականի, ով եկեղեցի է կառուցել, առյուծներ է բուծում, աստվածահաճո գործեր է անում, նույնիսկ խաղատներ ունի, որ հասարակ մահկանացուները նույնպես նվիրելու հնարավորություն ունենան։ Շատ բարի մարդ է, շատ, և դրա համար առույցները նրան շատ են սիրում։ Մյուս մարզը, որ Մարգարե Քոչարյանը նվիրել է, Արարատի մարզն է, որտեղ գտնվում են Հայաստանի Հանրապետության լավագույն հողերը, ձկնաբուծարանները, ջերմոցները, գործարանները, արքելոցներ, եկեղեցիներ։ Ահա թե ինչ բարի մարդ է Մարգարե Քոչարյանը։ Նա ազատել է ժողովրդին գլխացավանքից, փող չունես, մտահոգվելու բան էլ չունես։ Այսօր այդ անհանգստության բեռ ուսերին Քոչարյանի խաչակիրները տանջվում են վերնատներում, մտածելով թե որտեղ պետք է թաքցնեն իրենց միլիոնավոր դոլարները, քանի որ այլևս ոչ Վատիկանն է ապահով, ոչ գեներալ Մանվելի նկուղը, ոչ վերնատունը, ոչ անվճար խորհրդատվական գրասենյակը։ Չգնահատելով Քոչարյանների բարությունը, հայ ժողովուրդը մերժեց նրանց, հեղափոխություն իրականացրեց, նոր կյանք սկսեց և հավատաց վաղվա օրվան։ Եվ այո, Engels-ը ճիշտ էր։ Բարության և չարության մասին պատկերացումներն այնքան են փոխվել ժողովրդից ժողովուրդ, դարից դար, որ հաճախ ուղակի հակասել են մեկը մյուսին։ 4-րդ ԵՄ-ը գրում է. Չի ռիթմով. Հայաստանում երկու վիրուս է տարածվում։ Անցնող շաբաթը, իսկ ընդհանրապես ժամանակի ցուցիչները մի տեսակ կորցրել են իրենց նշանակությունը։ Շաբաթ, օր, ժամ, ամիս, դրանք սոսկ բարեր են մեր իրականության մեջ։ Այսօր մարդկությունը Ռոբինզոն Կրուզոյի ինքնամեկուսացման փուլում է գտնվում, երբ ըստ նախատեսված կանոնների սեփական տունը վերածվել է կղզյակի։ Հայաստանն էլ է վերածվել կղզյակի, որտեղ կա կարանտին, կա պարետ, կա բժիշկներ, հիվանդանոցներ, վարակվածներ, բայց կան նաև քոչարյանականներ։ Դարվինի դասակարգման աղյուսակում քոչարյանականներին պետք է առանձին կարգ հատկացնել, քանի որ նրանք նման չեն սովորական Homo sapiens-ներին։ Բոլորը մտահոգված են կորոնավիրուսով, առողջապահական համակարգը ուժերի գերլարումով փորձում է դանդաղեցնել դրա տարածումը, ամեն օր բժիշկները խորհուրդներ են տալիս, պետությունը հսկայական ռեսուրսներ է ծախսում պանդեմիայի վրա, միայն քոչարյանականներն են, որոնց այս ամենը չի վերաբերվում, նրանց մոտ ուրիշ վիրուս է տարածված, ավելի վտանգավոր, քոչարյանուս փողերուսը։ Ահա որ հիվանդություն է, ով վարակվում է, սկզբից նրա մոտ ֆսիխոզ է առաջանում, հետո մաղձ, ուղեղում ատելության թարախակույտեր են ձևավորվում, հետո նրանց խոսքը սկսում է վերածվել բարբաջի, հետո մարմաջի, իսկ հիվանդության պիկին բացառապես զառանցում են։ Զառանցելու ընթացքում նրանց աչքերին ինչ-որ տեսիլքներ են երևում, սորոսականների, Արցախը ծախողների, իրենց թվում է, որ երկիրը որոշ չար ուժեր ցանկանում են կործանել, իրենց համարում են փրկիչներ, ամենագետեր, վիրուսոլոգներ, իսկ Ռոբերտ Քոչարյանին գերագույն գլխավոր փրկիչ։ 100 դոլարը մնում է 100 դոլար։ Առայժմ բժշկությունը այս հիվանդության դեմ որևէ բուժում չի գտել։ Այս հիվանդության վատն այն է, որ այն փոխանցվում է ոչ թե մեզ հայտնի եղանակներով, օդակաթիլային ձեռքսեղմում, հազ, փռշտոց և այլն, բացառապես թղթադրամների։ Վարակի տարածմանը հատկապես նպաստում են 100 դոլարանոց թղթադրամները։ Վիրուսի բացիլները այդ թղթադրամի վրա բավականին երկար են մնում, տարիներ շարունակ։
Որքան էլ դրանք եռացնես, հետո սառնարանում դնես, մեկ է, բացիլները չեն ոչնչանում։ Այդ հիվանդության կանխարգելման ամենաարդյունավետ միջոցը վարակի տարածման աղբյուրը հանդիսացող թղթադրամների արգրավումն է նրանց տերերի ձեռքից։ 2018 թվականի հեղափոխությունից անմիջապես հետո որոշ համաճարակաբաններ իշխանություններին կոչ էին անում արգրավել այդ փողերը, որպեսզի վիրուսը չտարածվի և մարդիկ առողջ մնան։ Չլսեցին իշխանությունները, ականջի հետև գցեցին ու հիմա տխուր վիճակագրություն ունենք, Հիսուսի փոխարինիչը։ Քոչարյան ուս փողեր ուսից արդեն այնպիսի մարդիկ են վարակվել, որ ժամանակին կարանտինի տակ չպահելու պատճառով նրանց մոթիվանդությունը այնպես է խորացել, այնքան է խորացել, որ Հրանտ Բագրատյանի մոտ ախտորոշել են սորոսական զառանցանքի սիմպտոմներ։ Դավիթ Շահնազարյանը կորոնավիրուսից յուրաքանչյուր վարակվածի համար հատ-հատ պատասխան է պահանջում Նիկոլ Փաշինյանից։ Օրերս էլ մի լրատվամիջոցի ղեկավարի մոտ հիվանդությունն արդեն այն աստիճան էր հասել, որ նրա աչքերին ինչ-որ ընտանեկան լրատվամիջոցներ են հայտնվում, խեղճ կինը $100 բացիլներից կորցրել է քունը, խիղճը հոգին սավառնում է ֆեյքերի տիրույթում, իրեն թվում է, որ մամուլի ազատության առաջամարտիկն է, ու ով էլ այդ վիրուսից չի վարակվել, ուրեմն ծախու գրչակ է, ատելություն քարոզող։ Իսկ ահա Կարմեն Դավթյանն արդեն անհույս է, նա Հիսուսի խաչը ձեռքին թափառում է փողոցներում և պահանջում Զատիկի տոնին տանը չմնալ, որը աշխարի վերջը գալիս է, ու դրա մեղավորը Պիղատոսի պատմության հակած դատավոր Աննա Դանիբեկյանն է, և միակ փրկությունը Հիսուսի փոխարինիչն է Գերագույն Գլխավոր Փրկիչը։ Կարանտինի պահանջը արդիական է։ Ամփոփելով մեր խոսքը այս վիրուսի մասին, նշենք, որ իշխանությունները պետք է շտապ քայլեր ձեռնարկեն, որպեսզի վիրուսը դուրս չգա վերահսկողությունից, թե պետ Լևոն Տեր-Պետրոսյանը բացիլակիրներին կոչ արեց միաժամանակ զերծ մնալ թղթադրամների հետ շփումներից, բայց դա հիվանդների մոտ բացի արկա սիմպտոմներից նաև կատաղության նոպա առաջացրեց, որը հղի է ծանր հետևանքներով։ Դրա համար իշխանությունները պետք է կտրուկ քայլերի գնան, արագացնեն երկրում բարեփոխումների ընթացքը, իրական, այլ ոչ թե ֆեյք վեթինգ իրականացնեն, կարանտին սահմանեն հիվանդությունը տարածողների համար, որպեսզի նրանք չկարողանան անարգել երկրի սահմանները լքել։ Տեսակետներ են հնչում, որ ոչ մի երաշխիք չկա, որ Սերժ Սարգսյանը գալով քննի չանձնաժողով կասի ողջ ճշմարտությունը։ Ինչ եք դուք կարծում։ Ըստ իր պնդման, ինքը պատրաստ է բոլոր հարցերին պատասխանելու։ Հիշում եմ, 2016 թվականի ապրիլյան օրերին ամուսինս, որ երկրապահի զինվոր է, գնացել էր և շատ հիասթափված հետ եկավ։ Իրականում զինվորների վիճակը, պաշտպանությունը, կազմակերպվածության աստիճանը, նաև զինվածության մակարդակը շատ էին հիասթափեցրել իրեն։ Նա մի հետաքրքիր բառ էր ասում, ասում էր՝ «բահի կոթել չունեինք»։ Խոսում ենք, որ լավ զինված ենք, բայց փաստորեն ստացվում է, որ մենք չենք ունեցել սպառազինություն, ինչի մասին խոսում են։ Գիտեք, մենք չենք ասում, ադրբեջանցիներն ինչու հարձակվեցին, կամ որ պետք է ասենք, նոր հարձակվեին։ Մենք ասում ենք, մենք սահման պահող ժողովուրդ ենք, մենք սահման պահող զինվոր ունենք, մեր զինվորը պետք է հնարավորինս ապահովված լինի առաջին անհրաժեշտության իրերով, զենքով, զինամթերքով, որի արդյունքում մենք գուցե դրա կեսը կամ կեսի կեսը զոհեր ունենայինք։ Եվ այստեղ խնդիրը պետք է քննի չհանձնաժողովը վերհանի։ Տեսնենք, մենք ինչ սխալներ ենք թույլ տվել, որ հետո այդպիսի սխալներ թույլ չտանք։ Ես իհարկե հակված եմ այն տեսակետին, որ Սերժ Սարգսյանը այո, մինչև էր չի անկեղծանա։ Այդ գիշեր, որքան հասկանում ենք, Սերժ Սարգսյանի հեռախոսն անհասանելի է եղել, և անհասանելիությունը շատ մտահոգիչ խնդիր է, որովհետև երկրի անվտանգությանը վտանգ է սպառնում, իսկ երկրի նախագահը չգիտես ինչու Հայաստանից դուրս է։ Քիչ է, մի հատ էլ երկրի համար ծանր իրավիճակում չի պատասխանում հեռախոսազանգերին։ Ինչ-որ մութ բան կա, և կուզեինք իմանալ դա։ Գուցե մութ չէ, թող լուսավորի մեզ, գուցե մեր կասկածները հիմնավոր և ողջամիտ չեն, մենք էլ կհասկանանք, թե ինչ է կատարվել, բայց որպեսզի ծնողների մոտ չմնան չփարատված հարցեր, ցանկանելի է, որ երկրի նախագահը այդ օրերին վերաբերող հարցերում անկեղծանա։ Եվ սարսափելի է մտածել, որ այս 20 տարիների ընթացքում բացառապես այդ վատ բաներն ենք ականատես եղել։ Եթե համեմատում ենք 90-ականների հետ, 90-ականներին գոնե ունեցել ենք հաղթանակներ, հետևապես այնպես չէ, որ ես 90-ականների գովքն եմ անում։ Մենք գիտենք նաև, որ դա իր հետ բերեց շատ արատներ, բայց ես ուզում եմ ասել, որ վերջին
20-25 տարիների իշխանությունների վատ աուրայով են հիշում եւ նրանց դերը մեր երկրի քաղաքական կյանքում եւ ընդհանրապես նաեւ իրավական համակարգում։ Տիկին Սաֆարյան քննիչ հանձնաժողովի եզրակացությունները կարծես թե չեն ունենա իրավական հետևանքներ եւ գուցե մեղավորները այդպես էլ պատասխանատվություն չկանչվեն, մտահոգից չէ։ Ես այդ կարծիքին չեմ, եթե լինեն այնպիսի նյութեր, որոնք հանցագործության հատկանիշների մասին կվկայեն, չեմ կարծում, թե ազգային ժողովի պատգամավորները հենց միայն պատգամավոր լինելու ուժով իզորու չեն դա ներկայացնել դատախազություն և վարույթ սկսեն։ Ես կարծում եմ, որ եթե լինեն լուրջ խնդիրներ, պաշտոնական հանցագործության հատկանիշներ, պաշտոնական դիրքի չարաշահումներ և այլ ռազմական հանցագործություններ, կարծում եմ, որ կլինեն այդպիսի քրեական գործեր։ Դուք գուցե ուզում եք առանձին հստակեցված մեխանիզմ լինի, բայց ես չեմ կարծում, որ այսօրվա մեր իրավապահ համակարգը զինված է զինվորական հանցագործություններով գործեր քննելու հնարավորությունից։ Մյուս կողմից էլ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն ասում է՝ սառեցրեք այդ հանձնաժողովի գործունեությունը գրգռություն չառաջացնելու համար։ Սա գրգռում է հանրությանը։ Ես բացարձակ այդ կարծիքին չեմ, որ հասարակությունը գրգռված է քննիչ հանձնաժողովի գործունեությունից։ Ընդհակառակը կարծում եմ, որ ավելի շատ հակված է իմանալու և հասկանալու, թե մեր երկրի անվտանգությունն ինչ մակարդակի վրա է, մեր սպառազինության մակարդակն ինչպիսին է և ընդհանրապես ուզում եմ հասկանալ, թե 2016 թվականի ապրիլյան օրերին մեր զինվորների թիվը կամ մեր զինվորների զոհվելու հանգամանքները արդյոք այնպես են, ինչպես ներկայացվում են։ Շատ կարևոր է, որ ծնողն իմանա իր երեխայի հետ պատահածը։ Բոլորս գիտենք, որ հետ բերելու բան չունենք, բայց նաև գիտենք, որ հետո մեր սխալներից այլևս չենք կրկնի այն, ինչ արել ենք, և այդ առումով մեր հարությունը կլիցքաթափվի, երբ այս բոլոր հարցերին սպառիչ պատասխաններ տրվեն։ Կարծում եք, քննիչ հանձնաժողովն արդյունքներ կգրանցի, ի դեպ, Յուրի Խաչատուրովը հրաժարվեց ներկայանալ քննիչ հանձնաժողով։ Տեսնում եք, ինչ է նշանակում հրաժարվեց, մի ամբողջ ժողովուրդ ակնկալում է, որ Յուրի Խաչատուրովն ասելիք ունի, բայց պարզվում է, որ Յուրի Խաչատուրովը կարողանում է մերժել։ Ես կարծում եմ, որ պատահական չէ, որ Յուրի Խաչատուրովը մարտի 1-ի անբավարարների թվում նույն մեղադրանքի շրջանակում է դատապարտվում, որովհետև որքան էլ թերագնահատենք այս 4 անձի դերը, միևնույնն է, երկրում իշխողը նրանք են եղել, և երկրում հետևանքներ առաջացնող գործողությունները նրանց գործողություններով են պայմանավորված եղել։ Շատ վատ է, որ Յուրի Խաչատուրովը մերժեց, բայց դա դեռ չի նշանակում, որ եթե հանկարծ պարզվի, որ Յուրի Խաչատուրովի քայլերում քրեորեն հետապնդելի արարքի հատկանիշներ կան, քննիչ հանձնաժողովը կներկայացնի այն համապատասխան մարմիններ, դրանով Յուրի Խաչատուրովը չփրկվեց և չօգնեց ինքն իրեն, և քիչ է ժողովրդին չօգնեց նաև իրեն։